Նիկոլ Փաշինյանի իշխանությունը բերել եւ բերում է զոհեր, տարածքային կորուստներ, պառակտում, քաոս, հայտարարել է Հայաստան դաշինքը, ընդգծելով, որ իրավիճակի ամբողջական հանգուցալուծումը այս իշխանության հեռանալն է։ Ըստ հայտարարության ճշնամուն Հայաստանի ինքնիշխան տարածքից դուրս շպրտելու համար անհրաժեշտ է Փաշինյանի հրաժարականը, որին պետք է հաջորդեն նոր կառավարության ձևավորումը, արտաքին ու ներքին խնդիրների լուծման, քաղաքականության ապահովումը։